Աշխարհում գոյություն ունի 7 մսակեր բույս, ըստ երևույթին նրանցից ամենավտանգավորն ու ամենահայտնին Վեներա ճանճ բռնիչն է։ Այն հիմնականում սնվում է միջատներով ու սարդերով, այս բույսի հրապուրանքը քաղցր նեկտարն է, որոնցով էլ նա գրավում է իր զոհերին։ Այն ունի նաև բազմաթիվ մազիկներ, և երբ միջատը դիպչում է այդ մազիկներին, նա միանգամից ընկնում է ծուղակում, որտեղից դուրս գալը անհավանական է։ Այսքանը։